53 հայտ 12 ընտրություն, սա դեպի Եվրատեսիլ երկի մրցույթի 2019-ի ամփոփ արդյունքն է։ Մրցույթի ձևաչափը նախորդ տարվանից տարբերվում էր։ Դեպի Եվրատեսիլ 2020-ի համար հանրայինը հայտարարել էր երկի մրցույթ և նշել, լավագույն երկը ներկայացնող մասնակիցն էլ կարող է դառնալ 2020-ի Հայաստանի դեսպանը Եվրատեսիլ երկի մրցույթի։ Այսինքն հենց այն երկը, որը հնչի, հենց այդ երկն է ներկայանալու 2020 թվականի Եվրատեսիլին Հայաստանի կողմից։ Մրցույթի բոլոր կանոնները, պայմանները, պարտավորություններն ու ժամկետները հայցադիմում եղել են, հիշեցնում է հանրայինի ղեկավարությունն ու եւս մեկ անգամ վստահեցնում։ Արել են հնարավորը, որպեսի քվեարկությունը լինի թափանցիկ եւ ազնիվ։ Հանրային հեռուստաընկերությունը լինի հնարավորություններ որևէ մրցույթ չանցկացնելու եւ սեփական որոշումով ընտրելու արտիստին, սեփական որոշումով ընտրելու երգը, սեփական որոշումով կայացնելու որոշում մասնակցելու թե չմասնակցելու Եվրատեսիլին։ Ժյուրիի անդամները մասնակիցներին տեսել են բացառապես նկարով, սա եւս վկայում է առաջին տեղում երգն է, ոչ թե կատարողը։ Նրանց խոսքով ընտրությունն անցել է բարձր մասնագիտական մթնոլորտում եւ անկաշկանդ։ Բացառապես թափանցիկ էր արված, ոչ մի ճնշում չկար, ոչ մի ցայնի երանգով նույնիսկ չէր շեշտվում, որ ցանկալի է սա կամ նա, մի խոսքով ստերիլ շատ ընտրություն տեղի ունեցավ։ Իմ գնահատականը ավելի շատ կապված էր այդ խարիզմա ասացի, հա, յուրահատկություն, ինքնուրույնություն, ազատություն, հմայք, բեմական այս պարամետրների հետ։ Անիտա Հախվերդյանի կարծիքով բոլոր երգերը անկախ ժանրային տարբերությունից ունեն մրցակցային հավասար հնարավորություն։ Չկար առաջատար երգ եւ դա թույլ էր տալիս գնահատել բոլորը։ Գրեթե 80%-ով կարծիքները համընկնում էին։ Դեպի Եվրատեսիլ նախագծին մասնակցելու Հայաստանի անունից ներկայանալու ցանկություն ունեցողներից շատերը եղել են արտերկրից, ընտրվածների թվում այդպիսիք եւս կան։ Շատ մասնակիցներ կային Սփյուռքից, Եվ Ռուսաստանից, եւ Միացյալ Նահանգներից, եւ Արևելքից, եւ Եվրոպայից։ Դեպի Եվրատեսիլ նախագծի հաջորդ եւ որոշիչ փուլը կլինի փետրվարի 15-ին առաջին ալիքի ուղիղ եթերում երեկոյան 10-ին։ 12 մասնակիցները կներկայացնեն երգերը եւ հեռուստադիտողը ոչ միայն ականատես կլինի հետաքրքիր շոուի, այլև կկարողանա SMS քվեարկությամբ ընտրել ցանկալի մասնակցին։ Այս ձայներին կմիանա նաեւ միջազգային ժյուրիի ձայների արդյունքները։ Լիլի Դանելյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։